Օրերս ասեկոս Ակադեմի փոփ-արտ հաղորդման շրջանակներում հյուրընկալվել էր դերասանուհի Ալինա Ավետիսյանը։ Նա առաջին անգամ խոսել է իր անձնական կյանքի մասին։ Ալինան 10 տարի առաջ ամուսնալուծվել է ու իր միակ երեխային մեծացնում է միայնակ։ Դերասանուհու խոսքով երեխայի կողքին հայր պետք է լինի, կամ ընդհանրապես չլինի ու պետք է երեխային ազատել ծնողների խեղաթյուրված հանդիպումներից։ Այդ պատճառով էլ այսօր երեխան կապ չունի իր հայրիկի հետ։ Ալինան զրույցի ընթացքում անկեղծացել է ու նշել, որ երկրորդ անգամ ամուսնանալու տրամադրվածություն չունի ու չի նկատում, թե ինչ է կատարվում իր շուրջը։ Սակայն կյանքը շարունակվում է ու երբեք չեն կարող հասկանալ, թե ինչ է մեզ սպասվում առաջիկայում, ասել է դերասանուհի։ Խոսելով իր ստեղծագործական կյանքի մասին, վերջինս արտասվել է եթերում ու անկեղծացել, որ իր կյանքի անկատար երազանքներից մեկն էլ եղել է թատրոնի բեմում հայտնվելն ու այնտեղից ելույթ ունենալը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։